Եթե դու Աստծուն սպասելու ցանկություն չունես, ինչու չունես, որտեւ հաւատքդ նորմալ չի, դրա համար էլ չես սպասում։ Մենք պետք է կամ հավատանք, որ Հիսուսը աղոթել է, որ ես ու Հիսուսը մեկանանք։ Ես Աստծուն սպասում եմ իր հետ մեկանալու համար։ Աստծուն չեմ սպասում կարգվելու համար, Աստծուն չեմ սպասում երեխես բժշկվելու համար, Աստծուն չեմ սպասում, որ փող ունենամ։ Ես Աստծուն սպասում եմ, որ Հիսուսի աղոթքը կատարվի իմ կյանքում, ես ու Քրիստոս մեկանանք։ Եթե այդ հավատքը չունես դու, դու չես եկել հավատքի, Աստծուն սպասես, որ իր հետ մեկ լինես։ Կորինթացիս եկեղեցին մեղքերով լցված եկեղեցի էր անգամ։ Ուշադիր լսում ենք Տիրոջ խոսքը։ Իսկ ան որ Տիրոջ կմոտենա, անոր հետ մեկ հոգի կլա։ Կորինթացիս եկեղեցին շատ վատ եկեղեցի էր, մեղքերով լցված։ Անգամ ուզում եք ցույց տամ Սուրբ Գրքի մեջ, որ այդ եկեղեցին անգամ Պողոսը քարոզեց, որ մեկանալ Աստծու հետ, բայց այդ մարդիկ չմեկացան, տեսեք ինչ ա գրած։ Չլա թե նորեն գամ, իմ Աստված զիս նկուն անել ձեռքով, սուգ անեմ շատերի համար, շատերը չապաշխարեցին։ Սուգ անեմ շատերի համար, քարոզում ա, որ մեկանան Աստծու հետ։ Բայց բանտեղ չեն դնում, այդ մեր ասպահցությունները շարունակում են ավրել, շատերը, քչերը չէ։ Ես չեմ զարմանա, որ այս քարոզից հետո շատերը մնան նույն խելքին։ Չեմ զարմանա, որտեւ Պողոսի նման քարոզիչի արհամարել են։ То ես ով եմ Պողոսի մոսկի զիբիլ էլ չարժեմ, մի հատ գրոշ չարժեմ։ Ինձ իմ քարոզ արհամարել ավելի հեշտ է։ Ես ուզում եմ օգնել ձեզ, ժողովուրդ ջան։ Ես այս ճանապարհը ինչ որ չափով անցել եմ։ Մարդ, որ ուզում է սպասել Աստծուն, տեսեք ոնց է սպասում։ Հիսուս առաջի անգամ հանդիպեց Պետրոսին ձուկ բռնելու ժամանակ, եւ նա նրան ասեց, կուրկանը գցի, խոսքը դադարեցրեց, ասեց, խոսքը դադարեցրեց, ասեց կուրկանը գցի, որտեւ տեսավ Պետրոսը սաղ գիշեր տանջում է, ոչինչ չի բռնե։ Այս մարդն էլ հարուստ մարդ որ էր, կեթար մի հատ գցել էլ չէր դա, սաղ գիշեր չէր բռնում, աղքատ էր այս մարդը։ Ուզում էր ձուկ բռներ, տաներ ծախեր, որ երեխեքին պահեր։ Թե չէ, օրինակ, եթե դու էդա ձուկ բռնելու սաղ գիշեր ինչի՞ պիտի տանջվես, ինչի՞ պիտի գցես, հավեսի համար, ո՞վ հավեսի համար ամբողջ գիշեր տանջվում, ոչ մեկը հավեսի համար ամբողջ գիշեր չի տանջվում։ Այս մարդը աղքատ էր, նեղության մեջ էր։ Հիսուսը խոսքը դադարեցրեց, տեսավ, որ Պետրոսը մտքերի մեջ է։ Ասեց ուրկանը գցի։ Ուշադիր լսեք, որից է սկսվում հավատքը։ Նա այդտեղ է, ես երևի մի 10-20 անգամ գցած կլներ։ Կարող ավելի շատ գցած կլներ։ Բայց բան չէր բռնել։ Տեսեք ինչ ասեց. քո խոսքի համեմատ։ Այսինքն իրան ձկնորս մարդ էր։ Ամբողջ կյանքը ձկնորսությունով է զբաղվել։ Բայց խաչ քաշեց իրա վրա, ասեց քո խոսքի համեմատ։ Քո հավատքը պիտի սկսվի ստեղից։ Իրա խոսքի համեմատ ուզում ես ապրես, ուզում ես անես։ Եթե իրա խոսքը քեզ չի հետաքրքրում, Աստված քեզ պետք չի։ Աստված իրա խոսքը մեկ են։ Ով որ Աստծո խոսքը արհամարհում, Աստծուն արհամարհում։ Որ խոսք ուզում ես արհամարհի։ Աստծո խոսքը իր բոլոր անուններից բարձր է։ Դու կարդում ես, դու հավատում ես դրան։ հավատում ես, որ այս խոսքերը կյանք են, ուշադիր լսեք, ուշադիր լսեք, քայլ առ քայլ գնում եմ։ Մի օր էլ ասեց. ով եմ ես։ Պետրոսը լցվավ Սուրբ Հոգով, ասեց. դու ես կենդանի Աստծո որդին։ Ճիշտ է։ Եվ նույն Պետրոսը այլակերպության լեռան վրա ելավ, թե չելավ։ Տեսավ Հիսուս այլակերպավ, Մովսես ու Եղիան երևացին, ասեց. խրճիթ շինենք մի հատ ստեղ։ Ասինք, տեսավ Մովսեսին։ Մովսեսը երբ եղել, Պետրոս երբ եղել, Եղան երբ եղել, Պետրոս երբ եղել, տեսավ այս մարդը աչքով։ Ասինք, հավիտենական կյանքի մասին գաղափար ունեցավ, բայց ուշադիր լսեք մինչև վերջ։ Ջիբրայով քայլեց, չէ՞։ Բայց եկավ մի օր, ասեց. դուք պիտի ուրանաք ինձի, թողեք ինձ։ Պետրոսը քանի անգամ երդվելով ասեց. ով ուրանա, ուրանա, ես չեմ ուրանա։ Էդ է ուզում ասել։ Ասինք, հələ պատկերացրեք Պետրոսի խելքը, նայեք ուշադիր։ Հիսուս ասում է, ինձի պիտի բռնեն, չարչարեն, խաչեն։ Կանչեց առանձին, հանդիմանում է Հիսուսին։ Հələ տեսեք, ինչ է, տեսեք, ինչ է անում։ Այնտեղ ասում է, քո խոսքի համար դե արհամարհում է Հիսուսին։ Երդվելով ուրացավ։ Ինչ մտածում եք, այս ճանապարհը ինչի անցավ Պետրոսը։ Ես ու դու էլ կարող է ուրանանք։ Հավատացյալ լինելով հանդերձ, ջրով հոգով մկրտված հանդերձ։ Մենք այնպես բան կարող անենք, որ անհավատ ժամանակ չենք էլ արել, որովհետև դու չգիտես ինչ բնություն ունես դու, դու սրանից խաբար չես։ Դու չգիտես ինչ մարդ ես դու։ Ես շատ ողբ եմ արել այս Սաղմոսը, որի մի կարդում եմ։ Սպասելով սպասեցի Տիրոջը։ Ինչի ենք սպասում Աստծուն, որ մեղքից լրիվ ազատվենք, թե չէ, թե կիսատ մնա։ Հարց եմ տալիս ձեզ։ Եթե լրիվ չես ուզում ազատվել, չես եկի հավատքի։ Եկել ես խաղ անես, ասում է սուրբ եղեք, ինչպես ես սուրբ եմ։ Մեկացեք իմ հետ, իմ հոգու հետ մեկ հոգի եղեք։ Այս առաքյալները նենց էին մեկացի Աստծու հետ, որ դառել էին մեկ, այդ հալածանքը նրանց չկարողացավ բաժանել։ Այ եղբայրությունը սա է, եկեղեցին սա է։ Այնպես պիտի ձուլվենք Աստծու հետ, այնպես պիտի մեկանանք, որ ոչ մի զորություն մեզ չկարողանա բաժանի։ Սա է եկեղեցին։ Ո՞վ է սրա համար արյուն թափել, ո՞վ է սրա համար արցունք թափել, ո՞վ է սրա համար ողբացել, ո՞վ է սրա համար տառապել։ Երգելով, քարոզելով, բանաստեղծություն գրելով հավատացյալ չեն դառնում։ Այդ հեքիաթները ես վաղուց եմ անցել։ Ոչ էլ հրաշք գործելով են դառնում։ Ես պատմեմ մի քանի հրաշքներ, որ եղել է իմ հետ։ Դուք կարող է կարդանաք, որ մեռել է հարություն առել։ Բայց ես ականատես եմ եղել, թե ոնց է իմ միջոցով Սուրբ Հոգին փչում, մարդիկ հարություն են առնում։ Պատմեմ, լսեք։ Բայց դրանք ինձ հավատացյալ չդարձրին, հոգևոր լուրջ մարդ չդարձրին։ Մեր եղբայրներից մեկին բանակ էի ճանապարհում, գիտեք, սբորնի պունկտը որտեղ է, արդեն վագոնը նստեցրել եմ այդ եղբորը, մեկ էլ գոռեցին, մեռավ, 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 լացում են, ողբում են, գոռում են։ Ես էլ ասի, տենաս, այդ որտեղ է, հագին հեռու էր, այդ գնացքի մյուս ծերն էր։ Անկախ ինձնից վազա դեպի այնտեղ։ Տեսա արդեն մեռել է այդ մարդը։ Ես ծնկեկա աղոթելու։ Չգիտեմ ինչ աղոթք գնաց։ Մեկ էլ ներսիցը Սուրբ Հոգին փչում է իրա վրա, ես չէ։ Սուրբ Հոգին փչում է նրա վրա, այս մարդը ելավ նստավ։ Այդ մարդիկ չգիտեմ ինչ են ուզում ինձ անի, ես փախա, որ ինձ չերկրպագեն, չմեծարեն։ Այնքան դիվարներ ենք աղոթել, բուժվել են։ Հենց մերս 5 տարի հոգեբուժարան է պառկել։ 5 տարվա մեջ ինչքան աղոթած կլեմ, ինչքան ողբեր արած կլեմ, որ գալիս էի տուն, իմ ծոցն էր քնում, որ չղժար, որ սադարան չտանջեր։ Բայց ես տնից բացակայում էինք, արդեն վիշապ օձեր էր տենում, մարդիկ էր տենում, օձեր, ղժում էր, տանում էինք հոգեբուժական, բան։ Ես հորս ասում էի, պապա, մամայի բժիշկը Հիսուսն է, ինքը ձի արամարում էր, անարգում էր, ծեծում էր։ Մի ծնող, որ ասի, երանի բանակ եթաս դիակդ բերեն, այդ ծնողի հետ քանի օր կապրես, բայց 20 տարի ապրեցին, մինչև նրանք ապաշխարեցին, որտեւ Աստծու հետ ձուլված մարդը ոչ մի բանից չի վախենում, ոչ մեռնելուց է վախենում, ոչ հիվանդանալուց է վախենում, ոչ մի բանից չի վախենում, ինքը Աստծու հետ մեկացած մարդը։ Էս հավատքը պետք է։ Ես նեղություն տեսել եմ, ծնողներս 20 տարի ծեծել են, 4 հատ բանտ եմ նստել ավազակների մեջ։ Բանտում, եթե գողերին փող չտվեցիր, վիզդ կդրելու են։ Ես երկու տանս նստեմ, մի հատ գողի փող չեմ տվել։ Նրանք են ինձ ենթարկվել։ Որտեւ Աստծո խոսքը տիեզերքը ղեկավարում է։ Պավել, դու ինչ ես, որ քեզ չղեկավարի։ Այդ ինչ մարդիկ դիլին, որ չղեկավարեն Աստծո խոսքով։ Կենդանի օրինակ ասեմ։ Վիսիլկայում նստած էինք, այնտեղի կապիտանը, ես ինչ արեցի, որ այդ ժողովուրդը սկսեց, մոտ 1000 կալանավոր էին, սկսին հարգել ինձ։ Պետք է մի բան անես, որ քեզ հարգեն։ Ես ինչ էի անում։ Աստծուց սովորած բանը ուրիշ է։ Մարդից սովորածը շուտ ջնջվում է։ Մի բան, որ Աստված գրեց քո սրտի տախտակի վրա, դա չի ջնջվելու։ Աստծո արածը հավիտյան մնում է, բայց քո արածը զիբիլ է։